Ladies and gentlemen, Knockout Sandwich, Red Corner, Aram MP3, and the Black Corner, King Arthur Abram! Good night. Nincs is helyzik szó. Hiseg szendvicse. Mi a pe? Nincs persze pátraszom. Hátsz kell, hogy lesz értele. Én mindjárt előtt azt mondom, hogy ով հաղթում է, մյուսին կարող է բոքսել. Եվ այդ լավ չի քո համար առաջին հերթին. Արթուր ջան, արի շփվենք, դենց ինչ ես առաջ ընկել, մի Չէ, լավ է. Կարամ քեզ օգնեմ, ընկեր ջան. Օ, դանկե, դանկե. Okay. Ես պես մյուսը սենց ուղակի վրա տա լինելու։ Բանի, ես էլ օգնեմ ինձ։ Օ, պարջան ինձ մայոնեզ մի արա, էլի։ Հա, բայց չէ, բայց դες իրա մոտ լավ ստացվում։ Դե բա դու հույս ուներ մինչև էս որ ուրիշ կերպա լինելու։ Ե՞վե։ Ե՞վե։ Ան չէ, բայց այս մեկը կոմո դու լուր նոր տարվա համար պիտանի մի անձնավորություն ես ասում։ Տանը դինելու։ Okay, գնացին բաներները։ 1 2 Ես 3 հատ եմ սիրում։ Ինձ թվում է Արտուրին առանց ձեռնոցների է դժվար։ Օ, ես հասկացա ձևը, սենց պետք է արվի, ես հասկացա ձևը։ Հա, դենց հարմար չէ, Գարիկ ջան, դրա։ Եի հարկի հարմար չէ։ Արտուր, նայ։ Շատ լավ, հիշես նա որ ով առաջինը պատրաստեց եւ համտեսեց, նա էլ հաղթելու է Արամին։ Արտուր Աբราհամ, խնդրում եմ նայեք, համարյա պատրաստ եմ սենդվիչը։ Ես կարամ ելնեմ։ Օպա։ Պաուզա արա։ Դեպա։ Գիտես։ Գիտես ինչ կան ժամանակով ուղարկեցիր պաուզայի։ 4 ամսով։ Ծափարում ենք Արտուր Աբราհամ։ Գեր հաստա, ուժ հավաքի։ Ով որ արդար կերպով կրկնում եմ, արդար կերպով Կրկին վաստակեց չեմպիոնի տիտղոսը։ Արտուր Աբราհամ։ Արամեն Պետրի։ Ամենից արդար է, ամենից արդար է։ Բավո։ Միած ստուգեմ։ Դեստեղ ինչ ստուգես։ Արտուր ջան, շնորհակալություն որ մեր հյուրներ, միշտ քեզ սպասում ենք, համեցիր, միշտ ուրախ կլինենք։ Արտուր Աբราհամ։ Of the world.